Aurora Նախաձեռնությանը միացողների շրջանակն ընդլայնվում է։ Այսօր հրապարակվել են 2017 թվականի Aurora մարդասիրության ցուցիչի նոր միջազգային հետազոտության արդյունքները։ Ըստ այդ հետազոտության, հումանիտար գործունեությունն անկման փուլում է և փախստականների ճգնաժամի հաղթահարման ուղղությամբ միջազգային առաջնորդների ու նրանց գործադրած ջանքերի հանդեպ առկա է լայն անվստահություն։ Ամենամյա հանրային կարծիքի ուսումնասիրությունը չափում է մարդասիրական խնդիրների հանդեպ վերաբերմունքը ողջ աշխարհում, հումանիտար միջամտության արդյունավետությունը, ինչպես նաև այն շարժառիթները, որոնք մղում են մարդկանց գործելու հանուն ուրիշների։ Աշխարհում կարեկցանքը նվազում է, առաջնորդությունը պակասում, փոփոխություններ բերելու հանդեպ հավատը նույնպես։ Համաշխարհային հումանիտար ճգնաժամը թեև խորանում է, բայց հորետեսությունը հաղթահարելի է ու այստեղ երիտասարդ սերնդի դերն է որոշիչ լինելու։ Հենց այս տրամադրվածությամբ են Մատենադարանի մեծ դահլիճում հավաքվում նրանք, ովքեր հավատում են մարդասիրության հաղթանակին։ Պատահական չէ, որ Aurora մարդասիրական ցուցիչի նոր միջազգային հետազոտության արդյունքները հրապարակվում են հայոց հին ձեռագրատանը, ու պատահական չէ, որ հյուրերը նախ Մատենադարանի ու հայի ժառանգության մասին պատմող ֆիլմն են դիտում, որը, ինչպես Ռուբեն Վարդանյանն է ասում, ոչ միայն պահպանելու, այլև աշխարհին ճիշտ վերադարձնելու մեծ պատասխանատվություն է։ Չնայած մեր մարդասիրական ցուցիչը շատ դրական արդյունք չի տալիս և մարդիկ վստահության պակաս ունեն հաստատությունների հանդեպ, մենք լավատես ենք, մենք գիտակցում ենք, որ մեր ապագան մեզնից է կախված, մեր սեփական ձեռքերում է և թեկուզ փոքր քայլերով կարող ենք այն փոխել։ 2017 թվականի Aurora մարդասիրության ինդեքսի հետազոտությանը մասնակցել է 6500 մարդ 12 երկրից։ Հետազոտությունը պարզել է, հումանիտար գործունեությունն անկում է ապրում փախստականների ճգնաժամի հաղթահարման ուղղությամբ, միջազգային առաջնորդների գործադրած ջանքերի հանդեպ անվստահություն կա։ Հարցվածների ընդամենը 9%-ն է հավատում, որ իր գործունեությունը կարող է փոփոխություն բերել, իսկ ահաբեկչությունը նշվում է որպես առաջնային հումանիտար խնդիր հարցված մոտ 63%-ի համար։ Սրան հաջորդում են հարուստների ու աղքատների միջև խորացող անջրպետը, սովը, կլիմայական փոփոխություններն ու պարտադրված միգրացիան։ Բարձր հնա ունեցող երկրներում օգնելու պատրաստակամությունն ավելի ցածր է, սա մարտահրավեր է, կարիք կա, որ առաջնորդները գործելու իրենց քաղաքական պատրաստակամությունը ցուցաբերեն։ 2017 թվականի Aurora մարդասիրության ինդեքսի համաձայն մարդասիրության հույսը հումանիտար գործիչների հաջորդ սերնդի վրա է, երիտասարդությունը ի տարբերություն ավագ սերնդի առավել բաց է հումանիտար գործունեության մեջ ներգրավվելու հարցում։ 18-34 տարեկանների 68%-ը կողմ է այն մտքին, որ փախստականներին անհրաժեշտ է օգնել, իսկ Հայաստանը փախստականներին աջակցելու հարցում, ինչպես Քրիստոֆեր Բերվիրտն է նշում, առանձնանում է, Հայաստանն ավելի քան 15,000 սիրիա հայ է ընդունել։ Այս թիվը գուցե շատ բարձր է հնչում, բայց եթե համեմատենք բնակչության բացարձակ թվի հետ, այն իրոք շատ բարձր է։ Ողջունելի է մոտեցումը, որը ցուցաբերում են թե կառավարությունը, թե հասարակությունը։ Հայաստանի պատմությունն է ձևավորում այդ մոտեցումը։ 100 տարի առաջ բազմաթիվ հայեր ապաստան են գտել այլ երկրներում։ 3 տարի առաջ, երբ Aurora մարդասիրական նախաձեռնությունը ծնվում էր, հեղինակները մտավախություն ունեին, գուցե հայ հասարակությունը չընկալի այն, բայց այսօր արդեն փաստում են, թեև Հայաստանում հեշտ չէ, մարդիկ դրական են արձագանքում, մեծանում է նաև բարի գործերի թիվն ու աշխարհագրությունը։ Aurora մրցանակը երկրորդ տարում առաջադրումների հայտ է ստացել 66 երկրից։ Մարիամ Նաղահրամանյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։